Բարև ձեզ, այսօր մեր ֆուտբոլ զոնում, Փաչաջան ֆուտբոլ զոնում ունենք մեր երկու ֆուտբոլիստներին, զույգերին, Արամին և Ստյոպին։ Ուզում եմ մի փոքր ծանոթացնեմ իրենց ձեր հետ։ Տղեկ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, ոնց եք ձեզ զգում։ Լավ, իսկ դուք։ Լավ, մերսի։ Կարաք երկուսդ էլ ոնց որ միկրոֆոնի մոտ լինեք, երկուսով եթե պետք լինի, մեկը պատասխանի, հետո մյուսը։ Ոնց է ձեր մոտ մարզումները, ոնց է անցնում այս ամեն ինչ, ինչը մենք կազմակերպել ենք, ոնց եք ձեզ զգում ստեղ։ Շատ լավ։ Շատ լավ։ Ինչ եք էջ սովորել ստեղ։ Նոր ինչ-որ բաներ։ Հարվածներ, ճիշտ դիրք կանգնել, պասել։ Շատ լավ։ Կապված ֆուտբոլով։ Շատ լավ, ապրեք շատ, ուրախ եմ, որ ձեր դուրը գալիս է այս ամեն ինչը։ Մի քիչ ձեր մասին պատմեք, ոնց եք սկսել ֆուտբոլ խաղալ, որտեղից ա եկել այդ գնդակի հետևից վազելու Մենք կհիշեք։ Մենք բակում շատ ֆուտբոլ ենք խաղում, ու հետո մենք հասկացանք, որ ֆուտբոլը մեր սիրելի զբաղմունքն է ու որոշեցինք զբաղվել ֆուտբոլով։ Դու, Ստյոպ, նույնն ա, երկուսով եք տենց որոշել, հա։ Հա, շատ լավ է։ Ո՞րն է ձեր սիրած ակումբը ու ֆուտբոլիստը։ Ստյոպ։ Իմ սիրելի ակումբը Ռեալ Մադրիդն է, իսկ ամենասիրելի խաղացողը Զինեդին Զիդանն է։ Դու, Արամ ջան։ Իմն է Ռեալ Մադրիդն է սիրելի ակումբը ու Զինեդին Զիդանն է։ Երկուսն էլ նույնն է, всё, լրիվ ձերը նույն ձևի է։ Ես դե շատ դժվարությամբ էի սկզբից տարբերում, բայց հիմա արդեն մոտավորապես գիտեմ ով ով է։ Լավ, որտեղ եք խաղում, որ ակումբում եք խաղում։ Փյունիկ։ Փյունիկում եք։ Շատ լավ, ես էլ եմ այնտեղ երկար տարիներ խաղացել, այնպես որ շատ լավ ակումբ է։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, այ տենց նույն ձևի շարունակեք ֆուտբոլը սիրել, աշխատել ու իմացեք, որ ձեր առաջ շատ, շատ, շատ մեծ ապագա կա, եթե այս ձևի շարունակեք, շատ մեծ բանի կհասնեք։ Մեկ էլ վերջում ասեք, ինչ երազանք ունեք ֆուտբոլում։ Դառնանք լավ ֆուտբոլիստ ու համ էլ լավ մարդ։ Դու, Ստյոպ։ Դառնամ լավ ֆուտբոլիստ ու լավ մարդ ու խաղամ Հայաստանի հավաքականում ու հաղթանակներ։ Բրավո, բրավո, ապրեք շատ, մալադեց։ Շատ լավ, մեր այս շարքը կշարունակվի, այնպես որ ապրեք տղեկ ջան, կհանդիպենք մյուս մարզմանը։ Գնացինք։